Քաղաքացու գրպանին որքանով են մատչելի վարկերը գործող տոկոսադրույքներով։ Ստեյության մատչելի չեն ու երևի միշտ էլ մատչելի չեն եղել, հատկապես այն քաղաքացիները, ովքեր ցանկություն ունեցել արտադրական նպատակներով օգտագործել։ Եթե նայում եք մեր վարկերի պատկերը, այսինքն այսպես ասեմ, կառուցվածքը, այնտեղ հիմնականում բարձր տոկոս են կազմում սպառողական վարկերը, դրանք ուղղակի առևտրային բնույթի վարկեր են, որոնք հիմնականում քաղաքացիները վերցնում են ապրանքներ գնելու եւ վերավաճառելու նպատակով։ Արտադրական նպատակներով երբ որ փորձում եք գնահատել վարկերի տոկոսանությունը, դրանք համարյա չկան կամ շատ քիչ են եւ դրանք վերցնողն են հիմնականում մեծ խոշոր սեփականատերեր կամ մեծ հնարավորություն ունեցողներն են։ Սովորական քաղաքացիների համար դրանք միշտ էլ անհասանելի են եղել։ Եվ առավել եւս երբ որ գյուղատնտեսական վարկերին եք անդրադառնում, առավելևս վիճակը ավելի բարդ է գյուղատնտեսական վարկերի առումով եւ հիշում եք անցյալ տարվա այդ տարերային աղետից հետո ինչ միսի վիճակում հայտնվեցին մարդիկ եւ նրանց հիմնական դժգոհությունն է, որ իրենց ամբողջ ունեցվածքը տունը իրենց կահույքը եւ այն բոլորը վարկի գրավադրված է վարկի դիմաց եւ իրենք չգիտեն ինչ անեն եւ կառավարությունը փորձեց այդ ընտանիքներին օգնել, մի մասը փոխհատուցել կամ արտոնյալ կարգով վարկեր տալով, բայց իհարկե այդ արտոնյալ գումարները ապագայում բյուջեից փոխհատուցելու համար։ Եթե վիճակագրությանը նայենք, առավելապես ինչ վարկերից են օգտվում մեր քաղաքացիները։ Եթե ուզում եք երկրի մասին պատկերացում կազմել նաև, ուղղություններից մեկը նայում եք, թե վարկային պորտֆելը ինչպիսին է պետության մասշտաբով։ Բոլոր բանկերն էլ իրենց հաշվետվությունները տալիս են, կենտրոնական բանկներ երամսյակը մեկ ամփոփի չեն ներկայացնում, այնտեղ երևում է, որ հիմնականում սպառողական վարկեր։ Այսինքն մարդիկ շատ մեծ հեռանկարին ուղված վարկեր այդպես չեն վերցնում։ Ի վերջո վարկային շուկայի մատչելիությունը կապված է ոչ միայն տոկոսներից, այլ նաև կապված է թե իսկապես քաղաքացիների բարեկեցությունը կամ եկամուտները ինչպիսին են։ Փորձենք գտնել պատճառը, որտեղ արդյոք տոկոսադրույքն է բարձր, թե մեր քաղաքացիների գնողունակությունն է ցածր, որտեղ այդ երկու ուսը պետք է իրար հետ խաչաձևեն մի ինչ որ նորմալ տոկոսադրույք ձևավորի։ Ես կարող եմ ասել, որ երկուսի խնդիրներ կա, այսինքն եւ բանկերի կողմից այդ առաջարկվող տոկոսադրույքն է բարձր, իսկ դա պայմանավորված է նրանով, որ իրենք էլ շատ ազատ ֆինանսական միջոցներ չունեն, ի վերջո մեր մոտ կարծես այդ ֆինանսական շուկան մինչև վերջեր չկայացավ, մենք սահմանափակվեցինք միայն ունենալով բանկեր, այլ հարթակներ չկա, որտեղ կարող են մարդիկ ձեռք բերել ազատ ֆինանսական միջոցներ, բաժնետիրական ընկերությունները այդպես չկայացան, որովհետև գոնե մարդիկ իրենց միջոցներով կարողանային բռնալ բաժնետեր եւ դրանով մասնակից դառնան նաեւ տնտեսության ներդրումներ կատարելուն եւ երկրորդը գնողունակության հետ կապված ուղղակի մեր վարվող քաղաքականությունում, քաղաքականության արդյունքով ստեղծված հավելյալ արդյունքի վաճման արդյունքում հարուստներն ավելի շատ հարստանում են, աղքատները աղքատանում են։ Այսինքն չի ձևավորվում միջին խավ, ինչի մասին որ մենք խոսում ենք, միջին խավ, որը կարող է հենց ինքը ակտիվ խաղացող լինել տնտեսական շուկայում, այդ թվում նաև վարկային շուկայում։ Վարկային քաղաքականության ինչ փոփոխություններ են առաջիկայում անհրաժեշտ, որպեսզի վարկերը օգտագործվեն նպատակային արդյունավետ։ Վարկային քաղաքականություն ինքնուրույն չի լինում։ Վարկային քաղաքականությունը անկախ տնտեսական ընդհանուր քաղաքականությունից չի լինում։ Մեր մոտ միշտ այդպիսի միտում եղել է, ներկայացվել է այդպես, որ տեսեք մեր բանկային համակարգը ամենաիդեալական վիճակում է գտնվում, մենք տարբեր ճգնաժամների ազդեցություններից զերծ մնացինք, բայց իրականում բանկային համակարգի նպատակը դա չէ, որ ինքը իդեալական վիճակում գտնվի։ Բանկային համակարգի հիմնական նպատակը սպասարկել տնտեսությանը։ Իմ գնահատականներով ինքը այդ պարտականությունները չի կատարում եւ այն process-ները, որ տեղի ունեն տնտեսության մեջ, այսպես թե այնպես ազդելու են բանկային համակարգի վրա։ Տեսեք, ներդրումների բացակայության պայմաններում, որը չկա այս տարի կոնկրետ ամենավաթարագույն տարիներից է այդ առումով, մեր մոտ տնտեսությունը որ կանգնել է, պատճառներից մեկն է, որ անհասանելի են այդ վարկային միջոցները, այսինքն թթվածնի պակասություն կա եւ այդ թթվածին չի ավելացնում բանկերի միջոցով։ Այստեղ խնդիրը կայանում է նրանում, որ փոխկապակցված են տնտեսություն, բանկեր եւ այդ վարկեր, ազատ միջոցներ։ Եթե միտեղ չկան այդ ազատ միջոցները, միտեղ էլ վարկավորման հնարավորություններ չկա։ Հիմա մենք այդպիսի վիճակում ենք։ Քաղաքացիների կողմից էլ համապատասխան վերաբերմունք։ Տեսեք, խնայողություններին, որ անդրադառնանք, ի վերջո խնայողություններն են դառնում վարկային ռեսուրսներ նաեւ։ Մեր մոտ խնայողություններն այսօր ցավոք սրտի վարկային ռեսուրսներ չեն դառնում, որտեղ մարդիկ իրենց առօրյականքի խնդիրներ լուծելու համար այդ խնայողությունները պարզապես ծառայում են այսօրվա սովորական առօրյա սպառման համար։ Եվ մի հատ նոր խնդիր է առաջացել իհարկե, որը մեծ հարված կհասնի այսօրվա վարկային շուկային, դա նոր երևույթ է, ընդամենը վերջին 2 շաբաթվա ընթացքում, երբ որ քաղաքացիները վարկեր են վերցրել եւ հատկապես այն քաղաքացիներն, ովքեր դոլարային վարկեր են վերցրել արտարժույթին, նրանք դժում են, որովհետեւ պետք է հիմա վճարումներ կատարեն, կուրսի փոփոխություն է եղել, բայց ամենակարևորը իրենք բանկերում, այն բանկերում, որտեղից վարկեր են վերցրել, չեն կարողանում դոլար գնել ու այդ դոլարով փակել իրենց բանկային պարտավորությունները։